Պրահայում երեք երկու փուլով կայացավ Փաշինյան-Ալիև հանդիպում, որին ներկա էին նաև Ֆրանսիայի Եվրոպական խորհրդի ղեկավարները։ Քառակողմ հանդիպման արդյունքներով տարածվել է հայտարարություն, ըստ որի Հայաստանն ու Ադրբեջանը մի քանի համաձայնության են հասել, այդ թվում տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Պրահայում Հայաստանի վարչապետի հետ հանդիպումից հետո հայտարարել է, որ հենց Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի, հայ-թուրքական հարաբերությունների հարցը կլուծվի։ Ստեփանակերտից վերահաստատում են. Պատրաստ են բանակցել Բաքվի հետ, բայց ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափով և որպես բանակցային լիիրավկող։ Բաքվից վերադարձած գրեթե բոլոր հայ ռազմագերիները պատմել են իրենց դեմ բռնությունների և խոշտանգումների մասին, այսօր հայտարարել է մարդու իրավունքների պաշտպանը։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ միջուկային Արմագեդոնի վտանգը ամենաբարձր մակարդակի վրա է 1962 թվականի Կուբայի հրթիռային ճգնաժամից ի վեր։